Այսօր երեք ուսակցությունները զարգավաճարական հայրենի և հայրապահպանական դաշնակցության ուսակցությունների անունից Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախարությունը ներկայացնում հավաքում անցագործության մասին, մասնարարապես իշխանության յուրացման և սահմանադրական կարգի տապալման դեպքերի արդիվ։ Խոսքը վերաբերում է դեռևս արդեն շուրջ երկու տարի սկսված սահմանադրական դատարանի լիազորությունների յուրացմանը Եվ այդ ընթացքում իրականացված ամբողջ գործընթացը։ Հիմա ես առաջարկում եմ հանձնեմ դիմումը, վերադառնամ եւ ավելի մանրամասն ներկայացնեմ։ Լավ, շատ լավ։ Արա, արա, Ուրեմն բովանդակության մասին։ Բովանդակությունը հանցագործության մասին հաղորդման ներառում է այս երկու տարիների ընթացքում նախաձեռնված և իրականացված ամբողջ գործընթացը։ Հաստատապես մենք հիշում ենք, որ քաղաքական իշխանությունը կազմակերպված ձևով և խմբի կողմից Վահե Գրիգորյանի սահմանադրական դատարանի դատավոր նշանակելու համար իրականացրեց բազմաթիվ գործողություններ։ Այդտում, եթե հիշում եք, օրենքի խախտում կար, որ երկրորդ անգամ չի կարող ներկայացնել։ Բացի այդ, հետագայում Վահե Գրիգորյանի կողմից սահմանադրական դատարանի նախագահի ինքնահռչակումը և դրանից հետո արդեն ձեզ հայտնի օրենքների փոփոխությունները, մասնավորապես սահմանադրական դատարանի դատավորներին վաղ կենսաթոշակի ուղարկելու, այդ այսպես ասած ապօրինի կաշառքի օրենքը, դրանց առաջ հարուցված բազմաթիվ քրեական գործերը, թե սահմանադրական դատարանի նախագահի սանիկների հանդեպ և թե ընդհանրապես ոստիկանական ճնշումները սահմանադրական դատարանի դատավորների նկատմամբ։ Դրան հաջորդեց, ինչպես գիտեք, սահմանադրության փոփոխությունները այս վերջին, և այսօր էլ պետք է ազգային ժողովում արտահերթնից գումարվի, որի ընթացքում պետք է, այսպես ասած, իրենց խնդի աշխատանքը փորձեն ծրագրել, որովհետև սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքում պետք է իրականացնեին փոփոխություն, որը չի իրականացել։ Այդ ընթացքում իհարկե զուգորդվեցին բազմաթիվ տարբեր անձավոր առարկներ, մասնարարապես օրինակ ազգային ժողովի նախագահի կողմից ինչ-որ հաղորդակցության հրապարակում, միշտեր մենք գիտենք, թե մենք գիտենք, որ անհատական իրավական ակտով պետք է դադարեցվի դատավորների լիազորությունները։ Եվ բացի դա, մենք նաև մի հոդվածով է, պաշտոնական լիազորությունների անցում հոդվածով ենք ներկայացրել, հաղորդում անցագործության մասին, դա վերաբերում է հատկապես այս ամբողջ գործընթացների ընթացքում ցույց տրված բազմաթիվ խախտումների և պաշտոնական լիազորությունները անցնելու, օրինակ, հենց նույն սահմանադրության փոփոխությունների ընթացքում մեր օրենսդրությունը նախատեսում է, որ առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ կարող են առաջարկություններ ներկայացնել միայն հեղինակը, խմբակցությունները կամ կառավարությունը, բայց մինչդեռ մենք տեսանք, որ առաջարկություն ներկայացվեց պետաիրավական հանձնաժողովի հարցերի հանձնաժողովի անդամ Սուրեն Գրիգորյան, եթե չեմ սխալվում, Գրիգորյանի կողմից, ինչը եւ ընդունվեց հանձնաժողովի կողմից։ Սա ևս իրականորեն դիտվում նախատեսված առարկա։